60-ից հետո մարդուն ի՞նչ ա պետք, ձյաձ Գենադի։ 60 տարեկանից հետո։ Ի՞նչ ա պետք, ուտե, խմե, գիտեմ, մանգա։ Ինչ կա, ինչ չլինի։ Չի ուզում 60-ից աշխատի։ հետո պիտի ապրես հանգիստ։ Մինչև այդ աշխատում ես, չարում ես, բան ես անում, տուն ես սարքում։ Դե արդեն ես, արդեն տունը չեն կարող սարքել։ Արդեն չես էլ կարող տուն սարքես։ Ուժ չունեք, հավես չունեք, Չէ, հոգնել եք։ սկի չեմ էլ բան անի, է։ Տղաս ասում է, բա տուն բան չենք սարքելու, ասում, չէ, դոմիկն էլ ա շատ մեզի։ Պիտի անգամ ցիգանի նման լինենք, որ հեշտ լինի մի տեղ գնալուց։ Բայց դուք եք ասում, որովհետև տարիքը հոգնացրել ա, շատ բան եք տեսել, բայց այն ջահել ա, նրան Ասում, պետք է երեխեք թևութիկունք լինի։ կմեծանան, երեխեք կմեծանան, կսարքեն, կսարքեն։ Ես մի փոքր էլ ես կօգնեմ, բայց դե, եթե սաղ լինի։ Եթե չէ, ես աչքս չի ուտում, արդեն այնքան սարքել եմ, ստեղ սարքի, այնտեղ սարքի, գյուղումը սարքի, իմ աղբոր համար սարքի, ես լա շինարար եմ, լի պատունով, ամեն ինչ լի սուղ ա։ Ես տենց էլ տեսել եմ ձեզ կանգառում։ Էս տղան էլ նորոգող ա, մեր տղան։ Տունը վերանորոգում ա, լի ամեն ձևի, լավ, եվրո ռեմոնտ ա անում։ Դե մի քիչ Բայց տղուն մի կոտրեք, լավ, սարքեք, մի հատ էլ ստեղ սարքեք։ Դե հələ մի քիչ կենաք տեսնեք։ Բայց բանը ոտը որ ընկել էր, ոտը ջարդվել էր, բաներ էին դրել, շուրուպներ էին, նոր հանեցինք, 2 ամիս ա աշխատում չի։ Ինքն էլ ա ստեղ աշխատում, էստեղ մի զավոդ ա, էլի մետալ։ Դե այն։ Թոռներով չեք ուրախանում։ Ինչ եք անում։ Թոռները չեն ուրախացնում։ Բա ինչ են անում։ Ապրեցնում են, ուրախացնում են։ Երկուսն էլ են այնտեղ, դե հեսա գնում եմ մի քիչ ուրախանամ, բան անեմ, խոսեմ, թողնեմ, այդ կամ էլ։ Ձեր անունով թոռնիկ ունեք։ Էստեղ եմ անում, Սայաթ-Նովա։ Դուք եք առաջարկեք դնենք, թե սուսուփուց Չէ, հացու տղա, ասում եմ, պետք չի, դա ինչ անունավոր դնում եք։ Դրել։ Բայց որ չդնեին, նեղանալու էի։ Չէ, հայկական անուն էլ չի, ասալ եմ դնում եք, ինչ անեք։ Գենադի, դա ինչ ռուսական ա, թե նեմեցկական ա, չգիտեմ ինչ անուն։ Երեխեքն են ուրախացնում։ Հա։ Երեխեք շատ, ինչ։ Ինչ եք ասում երեխեքին, ոնց եք, ոնց որ ապագան կամ ինչ որ մի ձևով իրանց ասում եք հետ կգնանք, թե ոնց, իրանք ինչ են հասկանում, ինչ տարիք երեխեք են։ Դե հա, խոսում են, մեծ են, էս ամենափոքրը, ասեմ էլի, ամենափոքրը 3 տարեկան ա։ 3 տարի, հասկանում են, ասում են, չենք գնալու մեր տունը, մեր տունը երբ ենք գնալու, ամենափոքրն ա ասում է դա։ Ինչ եք ասում։ Ասում գնալու ենք, բա ինչ ենք անելու։ Դե ինչ անեք, հո, էս լավ են, ասենք էլ։ Հետո երեխուն ոնց ասեք, որ էլ չենք գնալու, կամ էլ ով գիտի։ Հա, դե որ ասես, միգուցե գնալու ենք, լա, իսկական, իսկա չի պիտի գնանք, բայց ես ուվերեն եմ, որ կարող ա, ես իմ։ Սենց բան չլինի, որ 3000 տարեկան Ղարաբաղը սա հայաթափվի, էլ չգնաս այնտեղ։ Ես կարծում եմ, Հավատը չի գալի ձեր։ Հավատ չի գալիս, տատի, բեն չպիտի թողնեն, լի։ Առը ռուսն ա, առը, գիտեմ, եւ բենը Եվրոպան ա, բանը։ Դա պիտի հետաքրքրվեն, որ մեր դարերով այնտեղ ապրալ ենք, մեր պապերը ապրալ են, սա հանգիստներից։ Այնտեղ մեր անտառում են, գյուղը անտառում են, ես այնա քար կա, որ են գրած 700 թվից։ 700 թվից մահացած հայ քար, հայեր են գրած։ Եթե չէ ալբաներ են գրած, հայեր են ա գրած։ Շիրվաքարն եք ասում։ Թուրքերը որ ասում են, ալբանացիք են, էս խաչերը, բաները, սա դրել։ Ալբանացիք հայերեն տառերը գրում են այնտեղ, քարերի վրա։ Չէ, վիճելու բան չկա, տեղ ապացուցելու բան չկա այդ, ուղղակի իրանք։ Էնա նատպիսը երևում ա, որ նա ալբանացի ա, թե հայ ա, թե ինչ ա։ 700 թվից քարերը տես քանի դար ա, տես ինչ ա։ Դյաձ Գենադի, որ ժամանակը հետ տալու հնարավորություն լիներ, քանի տարի հետ կտայիք ու ինչը կփոխեիք ձեր կյանքում։ Ես вообще որ կռվես, ասեց 20 քանի տարեկան է էլի, 27, 30, 30։ Հիմա ես 30 տարի չգիտեմ, 60 երբ եկավ, 60 տարեկան է երբ եկավ է։ Իսկ ես իսկ բանը չումանամ, որ կարող է ես 60 քանի տարեկան լինեմ լի։ Ատա հավատ էլ չի գալիս հա։ Ոնց անցավ էս, թռավ անցավ էս 30 տարին, թե կռվի դարաշրջանը անցավ, ինչ արավ չգիտեմ։ Հա դե սա կյանքը տուն է սարքում։ Սարքել ենք, հա, Հիմա ինչ անենք, ինչ եք խորհուրդ տալի մեզ։ Ձեր ասածի պես ցիգանի պես ապրենք ըստեղ ընտեղ, որ հեշտ լինի, որ այս կորստի ցավը չունենանք։ Դե չէ, դե որ հետ գնանք առաջինը լավ կնի, երկրորդն էլ որ չգնանք, մի բան պիտի մտածենք։ Քաղաքացիություն ստանանք, մի գիտեմ մի տուն բան սարքենք, թոռները բանը մնան լի, ամոք վեճ։ Հայը չի կարող տուն չսարքել։ Ա, դե սա 30 տարին երևի սարքում էինք լի։ Գնա պոստեր արի, տուն, ոչ, տուն սարքի, թողի, ռեմոնտ արա, բան արա։ Ինչ պատահում ա դե կանայք էլ, ինչ պատահում ա առնում են, բերում տունում տանը։ Դե աշխատածը տալիս ես դրալի։ Հիմա փոշմանել եք, որ այդ աշխատածը չեք կերել, չեք պտտվել, չեք վայելել։ Դե կերել ենք, դե պրոստը դե ինչ անես դե։ Դե ով իմացել թե կարող թողին դե։ Դե հիմա որ արդեն ամեն ինչ գիտեք, որ ժամանակը հետ տայիք, ոնց կանեիք։ Դե տենց կանեիք, քո ասած։ Ճամփորդեիք, ուտեիք, խմեիք, չչարչարվեիք։ Որ իմանայի, ով ա իմացել։ Այսինքն նյութականը չի կարևոր, հիշողությունները։ Չէ, լավ, շատերը փողը բան են արել, գցել են բանկը, բանը, դե կոպեկնա կոպեկ բանով մարդիկ ենք։ Սա եղածը բան է, մատերիալ ենք տվել, բան ենք տվել, տուն սարքել, մի բան են վերցրել, մեբել են առել, էս են առել, են առել, կունենանք, դա էլ է։ Կանայք շատ են նեղում, այնտեղ պայմանները լավն էր, հիմա այնքան էլ լավ չի, թնկթնկում են, թե ասում են արցախցի կինը շատ է պինդ, չեն բողոքում։ Չէ, չեմ բողոքում, ով ա բողոքում, ով պիտի բողոքի։ Ստեղ է կնանեք։ Հա։ Չէ։ Հարսները ձեր կինը։ Լավ, հարևանն է կան, սիրում եմ, մեր տիկինն էլ են սիրում, բենն անում, գալիս գնում են։ Հեսա մի քանի ժամանակ ա ջրվեժ ա, ստեղ չի գալի։ Հարցնում են օրական, տիկինը ոնց ա, չի գալիս, չի գալիս։ Հա, բոլորն էլ սիրում են։ Ասում եմ գալու է հեսա։ Մի քանի օր ա մնացել, մի քիչ հիվանդացալ ա։ Երեբուն հիվանդանոցում պառկեցրել ենք, դե դուրս ա գնալ, տղաս տարել ա իրա մոտի, որ հանգիստ կլինի մի քանի ժամանակ։ Նրանից հետո գա։ Բայց գնացի մի բան ասեմ, ես բարբառը լավ հասկանում եմ, Արցախի ոչ մի կապ չունեմ, շատ լավ հասկանում եմ։ Հա, դե խոսում ենք, լի ինչ պատահում ա։ Հա, հրաշ, հրաշ։ Ոնց կարում ենք խոսում ենք, լի ստի մի բան։ Աշխատանք գտել եք։ Դե պահակ եմ աշխատում ստեղ։ Չարբախում էլի։ Հələ գիշերը պիտի լինեմ։ Գնում եմ դեռ տեսնամ ոնց են, ինչ են, հետ գալու եմ տեղը լի իրիկունը։ Արցախցին շատ է պինդ։ Դե պինդ ա որն ա, որ այսօր ընկավ։ Չէ, դե բայց պինդ ա, է։ Դիմանալու բան ա։ Ինչ անես։ Պատերազմի ժամանակ 20 թվականի տղաները ծառայում էին, դուք էիք ծառայում, ոնց էր։ Դե այն ժամանակ ուրիշ էր։ Համեմատում ես հիմա մենք էլ այն ժամանակ։ Իրանք էլ են ոչ թե բան չեն արել, իրանք էլ են մտել են, եկել են մինչև Ստեփանակերտ։ Այդ մայրաքաղաքի մոտակայքը թուրքերը բան։ Հենց ձեր թաղամասը ես գիտեմ, Կժանը։ Մոտեցել էին այդ թաղամասի մոտ, այո։ Ամեն տեղ էլ մոտեցել են այն ժամանակ։ Էլ նորից հետ եք տվել, համախմբված են եղել, դա համար էլ ստացվել ամեն ինչ։ Դե հիմա չգիտես։